Spasi però, Pepe Ter. Cioè, spassi. Barilois sirelineres. Barius sirelineres. Ster Alex Harna, Ayen Musiker. Ինչպես տեսակ, մեր տանը նախապատրաստական աշխատանք եմ անում. Օրս սկսում եմ ձեր հետ, հետաքրքիրը նաև ոչ թե սուրճ խմելով, այլև ուտելիք պատրաստելով, քանի որ հյուրեր ենք ունենալու։ Հյուրեր, մամ։ Մամա։ Ու ես էլ որոշել եմ մի համովքան պատրաստեմ, համ կնստենք, կշփվենք, համեր փետրվարի 23։ Ոյ, ոյ, ինչ կծու էր, մամ։ Սոխը։ Ես արի մամտեմ։ Իմ տղեն ինչպես տեսնում եք շատ ա սիրում, մամ, ուղում սոխը ուտելը, ստեղ խոհանոցային տախտակի դրա, հեսա կտրտել էի սող, ընդեղ մի քանի կտոր կա, ինքը ուտում ա, գիտեմ որ օգտակար ա, չեմ խոսում դրա, դու խմի, չգիտեմ ինչքանով եմ տեղեկացված, բայց ասում են, որ սողի մեջ շատ-շատ ցինկ կա, ցինկն էլ դեր օրգանիզմի շատ օգտակար ա, ես էլ չեմ նեղվում, ընդհակառակը մի բան էլ ուրախ եմ, որ իմ տղեն սիրում ա սող ուտելը։ Մամա, ես ինչ էր։ Սա որ ճարտվեց ընկավելի, երևի Ալեքս։ Ինչ է ճարտվեց։ Սառույցից են կլներ, մի հատենց բմփոց եկավ։ Ոչ, ճարտվում է, մամա, ես այդ։ Ինձ թվում ա ինչ որ մի բան ճարտվեց։ Պետ ես լասեցի։ Երևի թե ծնագունդ ընկավ էս պահին, էլ ուրիշ ինչ պտի ինգներ, որ Այր ես կտրում։ Չէ, ես հետո ենք կտրել, որ պատրաս լինի։ Մամի ատասը կպտեմ, մի սրտի։ Չէ, դեռ չէ, մի քիչ մարին ատրնի, նամար եք չէ։ Ամա կարող ու հարական միած մի սուպերների։ Չէ, Ալեքս ջան, լան կապվանիր միած։ Դա ես։ Հետո, ուրիշ բան խոսեմ։ Բարի ու սիրերի վաշալորդներ։ Հիմա, այ հիմա արդեն մարինա թմ պատրաստելուց հետո ստով թսուվ ա։ Սուրչ դնեմ։ Ես ու դա ես տորթս։ Հավաքվեք, սրճենք։ Ոյ, տորթսը չկա, հասկանա չի դերել այդ տորթը։ Ալեքս լախել ու պատրը։ Մամ, ասա բարձլի բերա, ինչի չի դերել, սեղանի բերա, մամ։ Որտեղ պետք ատանային դպրոց։ Այսօր դպրոց չկա, Ալեքս ջան, բանես դպրոցի։ Հիմա, մամ, հասու հետ կկանչես, թող մի հատ տորթանի, տորթանի խամիսում, մեկ էր մոմ արդնի էրի։ Այսօր բաշ կալորինակ ձևի զուզի խարնաշփոթը չէ մեր տանը։ Ես չես կսերում ամ այս թավերին եմ տալու։ Ուրեմն արթնացել ենք, փետրվարի 23 էր, չէ՞։ Այսօր սովետական բանակում ծառայողների օրն էր, երեկ Ալեքսը գնացել էր իր տատիկի տուն։ Չէ, համար տատի տուն եմ գնացել։ Համար տատի տուն ես գնացել։ Ոչ, գներես։ Համար տատը իրան իր հակի շորիկը նվիրել ա, իմ տղուդուրն էլ շատ-շատ եկել ա։ Մամ, ասես, որ տատը եղումները սկուտ դերա։ Աղա, ոտ։ Մամ,
Մատ եմ ասկում։ Ինչի՞։ Փորիսը ցավում է։ Այո, աստված ոչ ան, փորը ցավա։ Առավոտ շուտ եկել ենք։ Կաց, մեր կոժակը դեմիջ ճիշտ թող կարկոշ կենի իրականը էլի մա։ Այո, Ալեքս ջան, դասերը տենց լավ իմանայի։ Լավ էլի մա։ Լա տես կոֆեն եփեց, լա տես։ Բայց կարող ա քիչ լցրել չի կոֆեն։ Հնարավոր լինի մի քիչ խելքի գամ մի տեսակ տարօրինակ ծերով եմ այսօր շատ արթնացել, Ալեքս ջան, մի անգամ ենք բարևս։ Ցուստ եմ դարձ։ Մամա սա ինչ է պասում։ Պապան ասավ, պապը ձուկ բռնելու, ինչ էր, պապ լավոք, հա։ Հա, որ բռնում էի։ Պապայի գործիքների մեջից էս, չէ՞ հանել։ Հա, հանեցի։ Ուրիշ տատայից չես արել, թե խանութից ես նվիրել, մա։ Չէ, խանութից ուրիշ բան են առնելու։ Ինչ։ Ուրեմն, ի՞նչ կյանքս։ Ինչ է գառներու, մամ։ Ինչ։ Ինչ է դու։ Որ խելոք մնաս կասեմ։ Ինչ են գառներու, մամա։ Մրգեր։ Ես քերինջ։ Մրգեր, հետո կոֆե չունենք, կոֆե գնանք առնենք։ Ես կգառնեմ։ Իսկ հաց առնենք։ Իսկ համար ինչ առնենք։ Համար ինչ առնենք։ Որքի չես առնում։ Չէ։ Չէ։ Իմ համար։ Իմ համար ինչ, քո համար, մամա, վերփոխի։ Քո համար ինչ առնեմ, կյանք։ Դպրոստանել եմ համար ինչ առնեմ։ Հատ որկի։ Որկի, լավ էլի, Ալեքս, ուրիշ բան ուզում։ Հա, բուրգին դպրոցի համար էիր ուզում։ Հա, մամ, գիտես ինչ եմ ուզում։ Ինչ ես ուզում։ Օրինակ, ծողիկ տանեմ հետը։ Ծողիկը չէ ասի։ Մամ, կարամ բեջրել ետ անեմ հետը։ Այդ բեջրելի հա, ես ատուսկա։ Կարամ, մամ, դե գիտես, մամ։ Ասպասի, ասպասի, ասպասի։ Օրինակ բեջրելի մամ։ Հա, դե լավ, շո, որոշեցի։ Դե պապ, մամ, մոտքով եմ կարուց, հետ ամաշնիկով։ Չէ, դրանը շատ ձյուն է, իշտ ամաշնիկով։ Մամ, դե չէնի կարամ տանեմ հետ ես։ Իսկ էլ ինչ տանեմ, մամ։ Էլ ինչ տանեմ։ Ոչ մի բան, շո, տանել ու թեման հատա։ Ձողի կարամ տանեմ, կամ եսին։ Այլ ու դմես սող։ Անավան դես ծմրան սեզոնին մտածում եմ սոխն ու սխտորը ամենաճիշտ տարբերակն է, որ երեխ են կարողան նաուտի սխտոր։ Փորես, փորես ծամ նիգյուբիտ, չեմ ուզում հայերեն ասեմ, չէ միասի թե։ Մամ, ես քեզ խապում եմ, սոխը։ Դու քեզ, մամ, դու ինձ ասում ես, լսում եմ։ Տատը կրեմ քսեր, այ, ես ուդարաս կդրերա, ու նորա կդրեր, բայց չի կդրեր, ինքնա կդրեր։ Մամ, մենք մասամիանոս ետ է ստանելու։ Հետո։ Չէ, արդու ճաթայի մոտ եմ ուսում։ Մամ, եմ մարդը հիմամ դա։ Դա խելոք մնա։ Ամա, միջ եմ էրտի, հա։ Դա խելոք մնա, Ալեքս ջան, քու դիրքեր եմ մնա։ Մամ, իսկ հաց է չունեք։ Հաց չէ, պետք է գնանք հաց առնենք։ Երշիկը չունեք, մամ։ Երշիկա, սիրտուտ ուզում։ Հա։ Այս մսի մեջ երշիկ ուզեց, Ալեքս, երշիկը լավ բան չի։ Մամ։ Ջան։ Դուք փաստորենի, մամա։ Շաքարան ասե չունեք։ Հա, այդի շատ սիվ չունեմ։ Մամ։ Հա, մենք էդ լիկան, տորթի։ Մամ, լավ ասե չունեք։ Լավ ասե։ Հա։ Այ
ես սուրճ եփելու։ Մամա քո նոր եփեց։ Սիրելի պաշամորներ։ Ուրիշ բույրա։ Մամ, իսկեր ինչ առնենք։ Այդ ոչ մի բան։ Մամ, յոգուրտը չունեք։ Շոկոլադը չունեք, մամ։ Շոկոլադ ես ուզում։ Չունես մամա տորտի համար շոկոլադ։ Ալեքս, այդ տորտ չենք թխելու, հերիքա։ Ինչի համար։ Հովհետև։ Մամ, մեր մեր տորտ թխենք, այն։ Խնդրում եմ։ Թխի էլի խնդրում եմ, մամ։ Խնդրում եմ։ Մտածում եմ այսօր։ Ես գնամ տելևիզոր նայեմ։ Տելևիզոր գնամ։ Մամ, մեկ էլ, գիտեք, կանաչ եթ ունեք, մամա։ Կանաչ ունենք, ասի չեմ երեքի մարը։ Իսկ կանֆետ է չունեք, մամա։ Որացեր եք դուք կանֆետ առնեք։ Կանֆետը չունենք, սաղկերեր ենք, դու հիշացնիր, մամ։ Հա, դու որ խանութ գնանք, ինձ կհիշացնես։ Լավ, մամ, իսկ սիրտ է ինչ կոսի։ Ես քեշի կդ պատճեմ։ Հավ է չունենք։ Հավ։ Հա։ Այանեքս։ Մամ, ալյուր է չունենք։ Ալյուր ունենք։ Իսկ ինչ ունեք, մամ։ Լավ, թող կոֆե սխմեմ, էլի։ Դե ես գնացի, ես գնա մի քիչ տելևիզոր նայ, որ դաս գնենք ու գնան խանութ շուտ արա։ Մամ, չէ։ Ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում գնալ։ Իզուր ես այդ այս բարձր։ Հայ մամա ջան, ինձ թվում է դուք էլ ձեր սուրճն եք եփել, խմենք ես կեսօրվա սուրճը, հետո երևի թե օրվա մեջ էլ ինձ թվում է ինչ-որ առիթ չի լինի, քանի որ մենակ չեմ մնալու, հյուրերս էլ դժվարում են նկարահանեմ, մի խոսքով։ Չէ։ Ոյ, աստվածիմ։ Աստվածիմ, իմ բարերը կրկնում է ինձ, որ ջղայնացնում եմ, որ ջղայնացնում է, դե ինչ ասես, որ հասանելի։ Անճարությունից ասնեմ, վայ աստվածիմ, ու մի ինքն էլ հենց մի բանը դուրը չի գալիս, ասմա, վայ աստվածիմ, այ էտ տեսակ բաներ, գլուխս մի այլ կարգից ավումա, չեմ էլ հասկանում, թե ինչի, բայց եղանակը շատ արտակարգա այսօր, որ սենց հալի երևի, թե մի շապատում ինչ կա չկա կհալի վերջապես, արդեն գարուն ենք ուզում հերիքա, ճիշտադյունը գեղեցիկ էր, ձյունը սպիտակ էր, վերջը ձյունը պետք էր, բայց թե շատ համ ցուրտա, համ քայլելը դժվարա, այսօր առավոտ ծարտնեցի, դե մենակ է, մինչև հավեր, մինչև եսկոմ, մինչև ենկոմ, իրանից թակում լվացք էի արել, նեղվեց շատ, որոշել եմ էլ իրա մոտ մեքենան չմիացնեմ, թե չէ մի այլ կարգի տարվում է մեքենայով։ Հետո մինչև լվացք փրեցի, մեկ էլ տենամ իմ տղեն եկավ, տատիտանից ոգևորված, այս ավոր ասեմ դուխի, իրա պապան կջղայնանա, դուխ ու հոտը վրեն, բայց թե ես իմ, ու սկսեցինք շնորհավորել, դե փետրվար 23, սովետական բանակի օր չէ, շնորհավորեցի իմ պապային, ընթացքում աղբուրս, ճիշտ է մեր հայոց բանակի օրը հունվարի 28-ն է, բայց թե շնորհավորեցինք իմ ամուսնուն։ Երեք հատ գնացք ունի ինքը, էլի գնացքա ուզում, այ էդ շատը չեմ հասկանում, ինչի այսքան ինքը շատ ուզում։
բաժակներից մի այլ կարգի դուրս գալիս են։ Երեկ որ հյուրեր ունեի, սուրճը այս բաժակներով եփեցի, չհավանեցի։ Ասում են խմելը հարմար չի, ոնց ես խմում, բայց թե շատ հարմար էլ խմում եմ, շատ էլ դուրեկանա։ Մի խոսքով թող եմ մի քիչ Ալեքսիս հեռուստացույց նայի, հետո անցնենք մեր տաժանակ իր աշխատանքի, տենամ ոնց կհամոզեմ, որ դաս գրենք, դաս կարդանք, գոնե մի բուճուր։ Այս օրվա օրը շատ շատ լավն է, ոնց նայում եմ լրիվ ծյունահանվում, երկինքը պարս։ Մի խոսքով իտեպ նորից անդրադառնամ ձեր կոմենտներին, երեկ ցույց էի տվեսանրվածքս, որովհետև գիտեի ասելու եք նորություննա չես արել, ընդեղ թամարան գրել էր, խառոֆենն էլ քեզ շատ կսազի, խառոֆեն շատ եմ արել, ուղղակի այս վերջերում չեմ արել, առաջի հայացքից ինձ դուր եկավ, բայց այս ընթացքում, քանի ես անընդհատ ուղիղ էի հարդարել, մի տեսակ ես խոպոպներից պահի տակ հիասթափվեցի, հետաքրքիրը նա էր մամաս էր, նայեց, ասում ա քեզ շատ ասազում, այ միշտ սենց արա, ձեր կոմենտները մեն էի կարդացել, գրել էիք, որ շատ ասազում, ճիշտ ա, որպես մարդ, որպես անհատ անձնավորություն, ես իմ սեփական կարծիքն ունեմ, բայց թե այս դեպքում ձեր կարծիքն էլ էր իմ համար կարևոր, հետաքրքիրն էր, որ բոլորը ասում էիք սազում ա, բայց թե ես որոշեցի էլ անընդհատ չեմ անի, մաման ասում անընդհատ սենց արա, սենց սիրուն ա, սազում ա քեզ և այլը, բայց թե ոնց նայեմ ես ուղիղի տեսքը լրիվ լրիվ ուրիշ ա, սա մի քիչ ուրիշ տեսակ ա, սա էլ ա լավը, բայց թե ուղիղն իմ համար ուրիշ բան ա, ուղիղի տեսքը, Ալեքս ջան, նկարում ենք է ապեր, երգում ես, դե գոնե լավ երգ երգի, թզուկը երգի, գնդակը երգի, բայլ որը երգես, չէ, ոչ, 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 մեր հայրենիքը երգի, ինքն ենց լավ երգմա, որ հետաքրքիր մի բան կա իրամոտ, որ երաշտության մեղեդին իրա դուրը գալիսա, ինքը հետը հավասար փորձմա հանի, իր այդ երաշտական սլուխը մի ուրիշ կարգի, լավ ոչ թե զարգացածա, ես կասեի գեր զարգացածա, մի խոսքով սրճեցի ձեր հետ միասին, որովհետև զգում եմ այս սրճելը բոլորի դուրեկանա, դե ես էլ ընդունում եմ մեծամասնության կարծիքը, ուզում եմ, որ թեկուզ էկրանից էկրան շփվենք իրար հետ նորմալ, հարաբերություններն լինի նորմալ, զուտ դրա համար օրվա մեջ գոնե մի անգամ սուրճս խմում եմ ձեր հետ, որ համ հետաքրքիր լինի, համ հաճելի լինի, այ ընդեղ ունեմ բաժանորդներ, չգիտեմ տիկին ասեմ թե չէ, փարո, էլի կարիպսի մե, մի խոսքով շատ բաժանորդներ ունեմ, ներողություն եմ խնդրում ումանունը որ չհիշեցի, այ իրանք են ինձ հաճախակի գրում, որ սուրճ այդքան շատ չենք խմում, բայց կամ առավոտյան սրճի հետ եմ, ասում են քո վլոգները վայելում, կամ էլ որ նայում ենք դու սուրճ ես դրել, մենք էլ վեր ենք կենում արագարակ, մենք էլ դնում ու ուզում ենք, որ քո հետ սրճեմ, ես էլ ուզեցա, որ մարդկանց մտածելակերպին համահունջ առաջ գնամ, փոքրիկ բանա, բայց թող մի քիչ էլ դիմացինի սրտով լինի,
Ճիշտ է, դժվար է այսպես սենց ամեն օր սուրճ, բայց թե իմ աշխատանքն էլ այդպիսին է, էկրանից էկրան, շփում բաժանորդի հետ, ինձ միշտ հարցնում են, ոնց ես անում, օրինակ ես որն էի, չէի կարա, դե սկզբում իմ համար դժվար էր, բայց հիմի մի տեսակ համ սովորել եմ ձեզ, համ կապվել եմ ձեր հետ, համ էլ փոքրիկ բանա, բայց էլ եմ ասում, թող ձեր սրտով լինի, այնպես որ այսօրվա սուրճս հանգիստ խմեցի ձեր հետ, հիմա մի քիչ Ալեքսիս համոզեմ, դասանենք, գնանք խանութ, սուրճս վերջացավ, քիչ եմ ես առնում, 100-100 գրամով եմ առնում, որ այդ թարմության հոտը իր մեջի չկորի, փոքրիկ նրբություններ ա, բայց իմ համար իրանք այնքան կարևոր հատկություն ունեցող նրբություններ են, որ օրինակ մի անգամից կարելի ա, չէ, մի 200-300 գրամ առնել, դնել տանը, բայց թե սովորել եմ մի տեսակ, ինչքան ուզմա, ասենք թե կուզ երկու օրը մեկ էլ լինի, ես միևնույնն է, էլի կառնեմ 100 գրամ, այդ թարմության, այդ հոտը ուզում եմ, որ անընդհատ իրա մեջ լինի, նոր աղացած սուրճի հոտը ուրիշ հոտա չէ, դաս գրենք, գնանք խանութ, ու կամ զբաղվեմ արդեն մսի պատրաստությունով. Ուրեմն մարինատի մեջ մնալուց հետո, տեսեք, կարտոֆիլներն ընդհանրապես իրանց գույնը չեն էլ փոխել, հիմա ժամանակն ա, որ դասավորենք տապակի մեջ, դնեմ ջեռոց ու սպասեմ երկվի. Այս ձևով ընդհանրապես կարտոֆիլը ոչ մկվում ա, ոչ գույնը փոխում, ոչ էլ ոչ մի բան չի լինում. Ես այս ձևը շատ համ հավանում եմ, համ նախընտրում եմ. Իմ ջեռոցում դնելու եմ 250 աստիճանի տակ, մինչև որ ինքը պատրաստ լինի, ու տեսակ որ չօգտագործեցի ոչ խոհանոցային տոպրակ, տվյալ դեպքում ոչ մի բան, հենց անմիջապես ինքը իրանով այսպես դրել եմ. Սպասեմ երկվի ու շարունակենք, այսինչ ինչքան էլ թյութեղու լավը ստացվել ա, դուրս շատ եկավ, ավելորդ յուղն էլ մի անգամից մնացել ա տապակի մեջ, դա ավելի ճիշտ ու ավելի ոգևորվեցի դրանից, ես էլ, այ այսպես, ինքը բավականի տաք տաք հա, բայց թե մեկը ասեք, որ համեղ բլուտը, խնդրում, ընդեղ էլ ունեմ ուրիշ պատրաստություն, ով ես տաքեր, մի խոսքով, սա էլ այսօրվա օրը, որ որոշեցինք անցկացնենք այս ձևով, սոխնել կտրեմ,
Ես կան սոխը իր հետ մի ուրիշ համաց է տալիս։ Միչ է սա կանաց սոխու խաղը կանաչի։ Կցանեմ ու կդնի համեղ ուտեստ։ Դարել իմ տղեն։ Սուսիկ պուսիկ կանգնած նայում ա։ Սա մեր օրվա ճաշը։ Ստեղ արդեն Ալեքսն իր ճաշակով փորձում ա համտեսի։ Համովա, Ալեքս։ Ուրեմն ժամը արդեն դարավ 7-ը մի քիչ էլ անց ու տեսնում եմ, որ օրը երկար է, լա։ Ես պատկերացնում եք, նոր եմ արագի մեջ գնացել խանութ, Ալեքսին վաղվա դպրոցի մի քաղցր մի բան առել, ասեցի չէ, սուրճ էլ չունեի, նոր ես գնել եմ իմ սուրճը, դրանք Ալեքսիս դպրոցին, սա իմ սիրելի սուրճը, որելի ես միշտ սովորության համաձայն գնում եմ 100 գրամով, բնավորությունս այդպես ակա, մի ձևի սովորել եմ քիչ-քիչ ու արագ գնելուն, են իրատ համ բույրը դեռ մնում ա իրա մեջ ու հետաքրքիրն է նա, այսա հարևանս կգա մի հատ հանգիստ կսրճենք, այսօր էլ շատ լարված օր ունեցա, շատ մի այլ կարգի լարված օր եմ ունեցել, հետաքրքիր էր, նորություն էր այս կոնֆետը իմ համար, բատոնչիկի ու ռուսական արտադրանքը, քիչ եմ գնել համտեսելու համար ու գնել եմ արևածաղիկ, հոմերիշ թողելու եմ մի կոմ, իրիկ բակող, Ալեքսով զբաղվելուց հետո արևածաղիկը դնելու իմ առաջ, ուժերս թուլացնեմ, նյարդերս անջատեմ, մտկերս լրիվ անջատեմ, ոչ մի բանի մասին չմտածեմ ու արևածաղիկ ուտեմ, քիչ-քիչ եմ առնում, բավականին ժամանակ էր չէի էլ առել, որովհետև դրա ժամանակը այդքան թենց շատ չեմ էլ ունենում, բայց այսօր մի այլ կարգի Ալեքսն ինձ ջղայնացրել ա, մի այլ կարգի հոգիս հանեց, մինչև մենք իրադասերն արեցինք, մտածում եմ գիտեք ինչ, որ ինքը ինձ ուզում ա ամեն ձևով ենթարկի իրան, ինձ սովորացնի ու համակերպվել տա այն մտքին, որ ինքը չի ուզում սովորի, ինքը չի ուզում դասանի, ինքը այդ տեսակա, վայ դե համաձայն եմ, բոլորս էլ են սկզբից մի քիչ դժվարությունով ենք չէ սովորել, բայց թե տարական բաները գոնե պետքա չէ, երեխեն իմանա, որ իրա մաման էլ իրան նորմալ մամա զգա,
նորմալ ծնող զգա, հոգեկան հանգստություն ունենա, հոգեկան։ Ինչ ես անում։ Հոգեկան անդոր ունենա ու իրան համարի իր երեխուն ճիշտ դաստիարակություն տվող փող լվացքն եմ հավաքել ծնող հիմա երեկոյան կող բանը չգիտեմ ավելի Վայ գոնե մի հատ հանգիստ, հանգիստ ուզում եմ սրճեմ, հոգեկանս մի այլ կարգի խախտվեց, ավեքսի դասերի հետ, ուր եմ դրել, չգիտեմ ես դուր ես դրել, ուրա, ուրա, ստեղ չկա, կու խաղալիքների մեջ նայ, չխարն ես այդ լվացքը, ասեցի չէ, լվացք եմ արել, այդ է արևածաղի կուտեմ, բաղարդու կսով, կանի եթե ես արևածաղի կուտեմ, ուրեմը պիտի հարդուկ անեմ, արևածաղիկը մնաց մյուս օրվա, ու փորձեմ գոնե ուղեղը սանջատեմ, մտկերս լրիվ թողեմ ուրիշ ուղղության վրա, ու ես մտածեմ լրիվ ուրիշ հանգիստ խաղաղ ուղղության վրա, փորձեմ տեսնեմ կստացվի թե ոչ, չգիտեմ, բայց այսօրի մորը չէր, տանից շատ դուրս չեկա, ոչ մի տեղ չգնացի, բայց լավ լարվեցի, լավ հոգնեցի, չափից շատ ես կասեի, այս պահին այն ոնցորդ է, ոնց բացատրեմ, խոսքեր էլ չեմ գտնում բացատրելու, որ ինչ աստիճանի, համ ֆիզիկապես եմ հոգնել, համ հոգեպես եմ հոգնել, համ էլ մի խոսքով, երևի թե այսօրվա վլոգս այսպիսով սահմանափակ եմ, ընդհանուր առմամբ ոչ մի եսիմինչ նոր բան չեն կարել, մենք մերոնցով, մեր տներում, մեր հոգսերով, մեր գործերով, օրեր անցավ, կորավ, գնաց, այդ թե ինչքան էլ նյարդ փչացրի, այդա արդեն անդառնալի է, էլ հետ չես բերի, հուսով եմ, լավ չսովորող երեխեք հիմամաները ինձ լավ կհասկանան, բայց թե այդա, այ գիտեք ինչից եմ զարմանում, երկը վերաբերվի, եթե իրան դուրը գա, երաշտությունից հետ ինքը կհանի, ռուսերեն երկերը անգիր կանի, այ ապշեցուցիչ է իմ համար, բայց որ ասեմ արի կարդանք անգիրանենք, չէ, այդ իրանը չի, ինքը պետքա երկի, ինքը պետքա լավ պարի, ցկցկա ասել իրան, բայց որ դասից, դասը մեր համար չի, մենք մի անգամից հույս ունենա, մի անգամից գիտնական ենք դառնալու, սենց որ ասում եմ, շատերը ինձ ասում են, հա ինչ, ես ինչ գիտնական է, ես տարեկանից խոսած, ես ձևի մարդ դարավ, մյուսը ես տարիքից դպրոց գնաց, ես ինչ տեսակ մարդ դարավ, բայց թե անկեղծ ասած ես չեմ էլ ուզում ոչ մեկին նմանվենք, ոչ մեկից օրինակ վերցնենք, ես ուզում եմ իմ հունով, իմ դաստիարակությունով, իմ մտածելակերպով, իմ երեխուն դաստիարակեմ, առաջ հերթին, որ ինքը մեծանա հասարակության համար ու ամենա առաջինը, իր համար լավ մարդ, բայց լավ մարդ լինելու հետ պետք է չէ, որ մարդը մի քիչ էլ գրագետ լինի, որ շրջապատում իրան պահել իմանա, իրան դրսևորել իմանա, շփվել իմանա, վերջապես արհեստ, արվեստ, ինչ որ մի բանի կարողանա տիրապետի, հուսով եմ, չէ, հուսով եմ իմ տղեն ինչ որ մի հատ արհեստ պետք է ունենա, չգիտեմ, բայց դրա հետ մեկ տղել, բայց դրա հետ մեկ տղել, կուզեմ մի քիչ էլ ինքը գրագետ լինի, սովորական, փակի դուռը ցուրտա, հետ արի, սովորական մարդկանցից մի քիչ տարբերվի, ու այդ ժամանակ ես ինձ կհամարեմ կայացած ծնող, չեմ առնելու էլ չասես, ոչ մի բան էլ չեմ առնելու, աչքիդ կերևա, աչքիդ կերևա,
Ու այդ դեպքում էլ արդեն ես ինձ կհամարեմ ճիշտ ու կայացած ծնող։ Մի խոսքով այսօրվա հավեսս լրիվ կորավ, դրամատրությունս լրիվ կորավ, մի տեսակ հոգնած ջղային օր ունեցա։ Չգիտեմ, այսօրվա հոլովակս այսպիսին է, երևի թե այսքանով վերջացնեմ, մի հատ նայեմ, որոշեմ տեղադրեմ, չտեղադրեմ, ու եթե տեղադրեմ, մտածում եմ ու շուշ երեկոյան կլնի, որովհետև մինչև մոնտաժում ես, մինչև տեղադրում ես, բավականին մի քանի ժամ քեզանից տանում եմ, ամեն դեպքում նորից եմ ասում, շնորհակալ եմ ձեր ամեն մի լավ խոսքի համար, ձեր հետևելու համար, ձեր ակտիվ կոմենտների համար, ձեր ամենայն լավ արարքների ու գրագետ գրելու համար, մի խոսքով, այսօր ունեցել եմ այսպիսի ջղային խառը օր, թե ինչ մեկնաբանություն դուք կթողեք տեսանյութի ներքևում, էդ էլ արդեն եթե իհարկե տեղադրեմ, կկարդամ, կպատասխանեմ, իսկ այսօրվա համար այսքանը, մինչ վաղը։